Արի բանս, արի։ Այ մերնեմ արվի, նստել եմ նստի։ Ոնց է իմ աղջիկը։ Լավ։ Հաց կերել ես։ Ճիշտ չէ։ Գնանք դեռ հաց ուտենք, հետո կանցնենք գործ։ Արայես ինչ եք անում։ Անասուններ։ Սոնա բալես։ Համ ես սկորի կանչեք։ Անասունի ծննդներ ես ինչ եք անում արա։ Արայես ինչ եք անում։ Տակակներ բալես իզնե արայես ինչ եք անում։ Խնամի ջան։ Ինչ է եղել Աշոտ։ Ասեցի գամ մի քիչ խոսանք։ Ինչի մասին։ Ադամ ջան, գործերի։ Սոնայի սպանությունից հետո մի տեսակ փակվել ես մեջդ։ Հեչ դուրս չի գալի։ Ճիշտ ես ասում։ Սոնայի մահը ինչ շատ բան սովորեցրեց։ Մենակ ափսոս երեխես գնաց։ Կիմանանք Ադամ ջան։ Կիմանանք ով է։ Կիմանամ։ Ասեցի գամ մի քիչ խոսեն գործերից։ Թեթևացնեմ քեզ, բայց եթե չես ուզում։ Աշոտ։ Նստի խոսենք գործերից։ Ադամ ջան, միցա գնանց ես նայում, նեղվում եմ, թե մի բան ունես ասելու ասա, իմանամ ինչը, թե չեմ արե։ Գիտես ինչ Աշոտ, ուզում եմ են բաժնեմասերը, որ քեզ նվիրել եմ, ուզում եմ ետ վերցնել։ Ինչի։ Ես երկու տղա ունեմ, Արման ու Արսենը, ու չեմ ուզում, որ ինձնից հետո իրենց գործերի մեջ իրենք օտար մեկը ունենան։ Ադամ ջան, մենք էլ հարազատ մարդիկ ենք, իրար համար օտար չենք։ Իմ աղջիկը քո տղուկինն է։ Ես քեզ արդեն ասացի, ես երկու տղա ունեմ, ինչ որ ունի Արմանը, հեն էլ ունի Արսենը։ Ես արդեն Արմանի հետ խոսել եմ, որ հիմնական ետ վերադառնա ու ուզում եմ, որ ես մեր հոլդինգի նախագահը Արմանը լինի։ Արսենը։ Չհասկացվում է հարցրել, որ գնացել է։ Այսօր ազատ օրն էր։ Ինչ ազատ օր, եթե ես Սառային փոխարինող դեռ չեմ գտել։ Ընկեր Գրիգորյան, Տաթևը մի ամիս առանց հանգստի է աշխատում։ Զգում ես, դու սկսել ես ինձ հակաճառել։ Ես ինչ անեմ, որ լեզուդ քեզ քաշես։ Կներեք, ես ուղղակի Հիմա չեմ հասկանում, այս տղան Սառայի հետևից է գալիս, թե Տաթևի։ ինչ իմանամ։ Դե իմացի, քանի կար Սառայի համար էր գալիս, հիմա էլ եկել Տաթևին է հարցնում։ Սառայի համար էր գալիս։
Աղջիկ ջան, դու թութակ ես, ես ինչ ասում, դու նույն ձև կրկնում ես։ Չէ, ուղղակի Դե արագացրու, զանգի տես որտեղ է, այն մարդը սպասում է։ Նրա նմանին սպասեցնել պետք չի։ Արդեն 4 տարբերակ գտա Սար։ Մեկը առանձնացրու գնանք։ Սար, եթե հիվանդանոց տանեմ քեզ։ Ոչ մի հիվանդանոց։ Դեղ կխմեմ մի քիչ կպարկեմ ու կանցնի։ Դե թե խմի ես էլ կեր արագ։ Անպայման։ Սարա, Աշխենն կներես մի հատ խոսեմ։ Հա, հանգիստ խոսա։ Ալո Աշխեն։ Տաթև երբ կգաս։ Ինչի ինչ ա եղել։ Ոչ մի բան, մի վարքյան։ Տաթև ինչ ա եղել։ Տաթև ջան Արմանն է։ Որ խնդրեմ հեռախոսը կփոխանցես Սարեն։ Ով է։ Արմանը։ Ասա Արմանին, որ մենք խոսել ոչինչ չունենք։ Տաթև։ Ինչ ասացիր, որ գնաց։ Ալո, բարև ձեզ։ Ամերիկայի Տոմս էի ուզում։ Չէի կասի մոտակա ռեյսը երբ կա։ Չորեքշաբթի օրը։ Իսկ դա որ ռեյսն է։ Դուբայով թե Մոսկվայով։ Դուբայով։ Չէ, Դուբայով շատ երկար է ստացվում։ Իսկ Փարիզով չունեք։ Շատ լավ, քիչ հետո հետ կզանգեմ։ Արս, ինչ է եղել, ով է վատացել։ Ձինան։ Ձինան։ Ձինեն ինչ է եղել։ Ինչ իմանամ դեղմեղա խմել ինչ որ։ Բա հիմա ինչ են անում։ Ուշքի են բերում, ինչ են անում։ Զանգել ես պապայդ կամ Ձինայի ծնողներին։ Չէ, չեմ զանգել, չեմ էլ ուզում զանգեմ։ Հեսա թող դզվի։ Աստված տալ ուժ բան չլինի։ Սա ոստիկանները գան։ Հետո այդ ժուրնալիստները, ես դրանց հավեսը չունեմ։ Դրանց ցարելա պետք։ Աջան ձև չի։ Դրանք ասեն ոստիկաններին։ Ձևա։ Ես գլխացավանքի հավես չունեմ։ Թող Ձինան դզվի էլ է։ Թե ասեն չի խմել։ Մի ժամ մենակ եմ թողել, կարոտել է։ Բժշկուհի ջան, ոնց ա Ձինան։ Մի կերպ ուշքի բերեցինք, Փառք Աստծո վտանգն անցել է, ժամանակին եք հասցրել։ Իսկ կարող եմ տեսնել։ Կարող եք, իհարկե։ 2 ժամ կմնա մեզ մոտ, հետո կարող եք տանել տուն։ Շատ մերսի։ Սա 34-նա, նա 6-ը կլինի, ոնց որ հասնում եմ, գիտես։ Ի վիճակի ես քայլել Սար։
Արի բռնեմ քեզ։ Ուզում եմ պարկել։ Կհավատաս կարևոր չի, որտեղ մենակ թե պարկեմ, ամբողջ մարմինս ցավում է։ Ես արդեն հասանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տան համար ես էի զանգել ձեզ։ Ես արդեն հասկացա։ Դուք եք այստեղ ապրելու։ Չէ, ընկերուհիս։ Սարա։ Սար ինչ եղավ այդ աչքերը։ Սար։ Արտուր ջան, դե պատմի է, աղբերս ոնց է։ Լավ են, հորքուր ջան, լավ են։ Դե լավ է։ Հիմա մի հատ հաց եմ դնում, իրար հետ ճաշում ենք, սոված կլինես։ Չէ, էլի հորքուր ջան։ Չէ, որն է, լավ տժվժիկ ունեմ։ Չէ, էլի հորքուր կերած եմ։ Լավ, ուրեմն սպասենք Աշոտս գա, միասին կճաշենք։ Ձինան ոնց է։ Դե գիտես, Ձինաս ամուսնացավ։ Իր ընտանիքը, իր հոգսը։ Կրակն է անգել էլի քուրս։ Չէ, այդպես մի ասա։ Քո ժամանակն էլ է եկել, ասեմ իմանաս։ Կարամ տեսնեմ Ձինային։ Շատ եմ կարոտել։ Ոնց չես կարա, զանգի տես։ Չի վերցնում։ Դե հա, արդեն ընտանիքի տերա։ Իրանք իր շատ որ են, երևի գործ է անում երեխես։ Սար, բացի աչքերդ, Սարա ինչ եղավ։ Խնդրում եմ ջուր բերեք մի հատ։ Սար, ինչ եղավ քեզ, Սար։ Ստատին ինչ անեմ։ Աղջիկը հղի է։ Չէ, ինչ եք ասում, հղի չի։ Դա թե ոչ մի բան պետք չի օգնի կանգնեմ, հա։ Խնդրում վերցրեք, արի։ Մենք կարող ենք տունը նայել։ Ճիշտ ասած, ես փոշմանեցի, էլ չեմ ուզում բնակարանը վարձողտեմ։ Ոնց, բայց հայտարարության մեջ գրված էր, որ Աղջիկ ջան, ինձ պրոբլեմներ հարկավոր չեն։ Գնացեք ձեր ճանապարհով։ Հաջողություն ձեզ։ Սենց չի լինի, Սար, արի գոնե հյուրանոց գնանք։ Հա, մի բան կհասկանանք։ Մենակ օգնի այստեղից գնանք։ Ինչ ստորկիներ։ Մանկատնից թվում է, որ դուրսը ամեն ինչ հեքիաթային է։ Բայց արի ուտես, որ այդպես չի։ Դե բոլորը չեն այսպեսի։ Երևի։ Լավ, արի գնանք հասկանանք ինչ ենք անելու, Սար, արի կարող ես քայլել։ Հա, կարող եմ։ Դե գնացինք։ Ցուրտ է։ Ես կվերցնեմ պայուսակդ։ Ես ուզում եմ մեռնեիր, հա։ Ուզում եմ, ու հիմա էլ եմ ուզում։ Ինչ ես ինձ փրկել։ Որ վրես չմնաս։ Արսեն։ Ինչի ես տենց բան արել։ Որովհետև չեմ ուզում ապրել։ Չեմ ուզում։ Էնգյադո համար։ Ասա, Էնգյադո համար էիր ուզում կյանքիդ վերջ տայիր։ Որ իրար հետ չեք։ Էլ չեմ կարող։ Արսեն էլ չեմ կարող։ Իմ հետ չես կարողանում։ Ես քեզ նեղացրել եմ։ Դու ինձ անընդհատ ստորացնում ես։ Փաստորեն ջուր ուզելը ստորացնել, հա։ Լսի, դու լավա բանակում չես ծառայել։ Երկրորդ օրը վենեքդ կփրթեիր, մնայիր կամանձիրի վրա։ Իմ կյանքը դժոխք է դարձել, հասկանում ես։ Նենց չի, որ իմը քաղցր բամբակ է։ Մի դժոխք էլ իմ կյանքն է, էլի։ Արի,
Արի վերջ դնենք այս ամեն ինչին, խնդրում եմ։ Ինչի։ Որ վազես այդ լղազիկ լակոտի մոտ։ Մի ասա տենց։ Դու այդքան ուղեղով աղջիկ ես։ Այդ գյադեն ինչ արեք քո համար։ Իմ ընկերուհուն ոչ մեկ չէր կարա մատով կպներ։ Ուզում ա Դուբայի շեխը լիներ, ուզում ա Մոնակոյի արքայազն լիներ։ Տով ուզում ա լինի։ Ես կմտնեի հարսանիքի ժամանակ, իմ սիրած աղջկա ձեռից կբռնեի ու կտանեի։ Ինչ ուզում էր լիներ։ Ինքն էլ էր տենց ուզում աներ։ Ես չէի ասի ուզում եմ։ Ես կանեի ու չէի թողի, որ իմ սիրած աղջիկը մի վարկյա մնար ուրիշի հետ։ Էլ չեմ ասում, որ չէի գնա, այդ աղջիկա վարձացյուրանոցում սպասեի, թե երբ պետք ինքը փախնի գա։ Ես կգժվեի, որ իմ սիրած աղջկան մեկը կարա կպնի, կամ նայի, կամ ինչ-որ մեկի հետ ապրի։ Դու հասկանում ես տարբերությունը։ Դու հասկանում ես տղամարդու ու լակոտի տարբերությունը։ Այդ քո գործը չի։ Իմ գործն է։ Մեզ հիմա իրար հետ շատ բան ա կապում։ Շատ բան։ Սխալվում ես։ Մեզ իրար հետ կապող ոչ մի բան չկա։ Կա, դու իմ կինն ես, ու կմնաս իմ կինը, հասկացանք իրար։ Լավ, քանի հանգստացի 2 ժամից տուն են գնում։ Արսեն, հոտնեցիք չգիտեն։ Չէ, չգիտեն։ Խնդրում եմ էլի, ոչ ոքի ոչ մի բան չասես։ Չեմ ասի դամբուլ, քնի։ Այդքան վատն եմ ես։ Որ ուզում ես մեկ-մեկ լավն ես լինում։ Удалите слезы и улыбайте. Приятная погода, чистое небо. Мы поем вместе, и это победа. Я буду рядом, ты это запомни. Я пою с акцентом, небо на ладони. Небо на ладони. Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Հայկ, ինչ ես անում իջացրում։ Ինչ ես անում իջացրում մութը։ Գողանում։ Ողջույն։ Սուրճ եմ բերել կուզես։ Չեմ հրաժարվի։ Մերսի շատ։ Խնդրեմ։ Սուրտա չէ։ Ահագի ժամանակա դրսում ես։ Ինչ որ բան է եղել,
Չես մրսում։ Չեմ զգացել։ Քեզ մի բան եմ ուզում հարցնել։ Ինչ որ բան կա, որ քեզ տանջում է։ Եթե չես ուզում, մի պատասխանի։ Վերջերս սիրածս աղջկան եմ կորցրել։ Փորձում եմ ուշքի գալ։ Պարզ է։ Լավ, փակենք թեման։ Մերսի։ Խմի կտականաս։ Դու հայտնվեցիր ճիշտ ժամանակին ու փրկեցիր ինձ ցրտից։ Ճիշտ է, ցուրտ է։ Արի ներս գնանք։ Ցուրտ է, բայց հաճելի։ Դե ցրտի հաճելին ո՞րն է։ Հա որ։ Գնանք։ Արամ ջան, ինչ կա, ինչ նորություն։ Ինչ է եղել։ Չգիտես։ Զինան էր վատացել, Արսենը տարավ հիվանդանոց։ Զինային ինչ եղել, ինչ է վատացել։ Արման ջան։ Արս ինչ է եղել։ Այսինքն ինչ է եղել։ Դե նոր իմացա, որ Զինային հիվանդանոց ես տարել, վատացել է ինչ-որ։ Չէ, նորմալ ամեն ինչ։ Որ հիվանդանոցն է, ես հենց հիմա կարամ գամ։ Մենք արդեն տուն ենք գալիս։ Բայց ինչ էր եղել, ինչ էր վատացել։ Բան չկա, կանացի հարցեր են։ Գլուխդ մի ծանորա բեռնի։ Գալիս ենք հանգիստ տեղի։ Այդ Համլետին էլ ասա, թող ապուշ դուրս չտա։ Լավ։ Բան է եղել։ Արմանն էր, հարցնում է ինչ է եղել հարսիս։ Բա ինչ էիր ասում կանացի հարցեր։ Բա ինչ է, արածը կանացի ապուշություն չէր։ Արսեն։ Էլ տենց բան չանես, որ մի օր հանկարծ ուզենաս մեռնես, ինձ ասա, ես կազմակերպեմ այդ ամեն ինչ։ Լավ։ Այդ ժամանակ հետ բերել չի լինի։ Վայրենի։ Մի քիչ կպատմես քո մասին։ Ինչն է հետաքրքրում։ Ամեն ինչ։ Դե ես Անգլիայում եմ ապրում, արդեն ասել եմ։ Ասել ես։ Վաղուց ես ընդեղ։ Չէ, 3 տարի, սովորում եմ։ Հավանաբար ընդեղ էլ կմնաս։ Չէ, հաստատ չէ։ Ուզում ես ասել, որ սովորում ես Անգլիայում, որպեսզի վերադառնաս Հայաստան ու 100,000 դրամով աշխատես։ Դե գումարի մասին դեռ չեմ մտածում։ Այնքան հարուստ ես, որ գումարը քեզ չի հետաքրքրում։ Հարցը հարուստ ու աղքատի մեջ չի։ Ասեմ ավելին, ինձ թվում է հարուստներին գումար ավելի շատ է պետք։ Դե ինչքան հարուստ ես, պահանջներդ այդքան ավելի շատ են։ Երևի։ Ուղղակի հիմա մտածում եմ իմ մասնագիտության մեջ հմտանալու մասին։ Երբ որ կսովորեմ, կվերջացնեմ, մի քիչ փորձ ձեռք կբերեմ, այդ ժամանակ կմտածեմ գումար աշխատելու մասին, բայց հիմա հաստատ դրա ժամանակը չի։ Սովորի, չես հասցանի ավարտել, մեկը ձեռիցդ կբռնի կտանի իրանց տուն։ Չէ, մոտակա 5 տարիների ընթացքում տենց բան չի լինի։ 5 տարի հետո կմտածեմ, արժի որ ձեռքիցս բռնեն տանեն, թե չէ։ Ինձ դուր է գալիս քո ժպիտը։ Շնորհակալ եմ։ Միշտ ժպտակ ես սազում։ Լուսի, այսօր ես բալես։ Հա, մամ, գալիս եմ։ Կներես ես գնամ։
Արման ջան։ Հա, պապ ջան։ Ո՞նց ես, տղա ջան։ Լավ եմ, ցավդ տանեմ, դու ո՞նց ես։ Ես վերջերս չես երևում, կորել ես, չկաս։ Գիտեմ։ Ինչ-որ բան ա եղել, խնդիրներ ունես։ Չէ, ցավդ տանեմ։ Ինչ խնդիրներ, ուղղակի ուզում եմ մենակ մնալ։ Մենակությունը լավ բան չի, տղա ջան։ Եթե որոշ խնդիրներ ունես, մարդը այդ խնդիրները լուծում է հարազատների հետ միասին։ Բայց մեկ-մեկ լռությունը օգնում է հոգու հանգստության համար։ Լռությունը այդքան լավ բան լիներ, Աստված մարդկանց խուլ ու համր կստեղծեր։ Այնպես որ այդքան ճիշտ չի դա։ Պապ, ես ուզում եմ Ամերիկա վերադառնամ։ Ինչի՞։ Գործեր ունեմ, պապ։ Եկա ու ստեղ մնացի։ Ժամանակից շատ մնացի նույնիսկ։ Այնտեղ այդքան բան կա, այնտեղ այդքան գործ կա, ամեն ինչ թողել ու եկել եմ ստեղ։ Ու վախենում եմ ինչ որ ստեղծել եմ, կորցնեմ։ Ինչ ստեղծածը։ Ում համար եմ ստեղծել։ Այդ ստեղծածը պիտի դրան տիրություն անեն, չէ՞։ Արսենը ստեղա կողքը տա, ու ախպերս լավ էլ գլուխ ա բերում, հա։ Ոնց որ թե ված գլուխ չի հանում, բայց Արսենին թևու թիկունք ա պետք։ Հասկացիր, Արման ջան, Ամերիկան ամերիկացու համար է լավ։ Հայը պիտի իր երկրում ապրի, որ կարողանա իր երկիրը ծաղկացնի։ Պապ, կարծեմ մենք դրա մասին արդեն խոսել ենք։ Տղա ջան, հասկացի դու ինձ էստեղ ես պետք։ Սոնայի մահը հենց այնպես չէր։ Այդ ամեն ինչը ինձ համար էր նախատեսված, պարզապես երեխես իր վրա վերցրեց այդ հարվածը։ Ու ես հիմա ինչ իմանամ, թե ինչ են նախապատրաստում իմ դեմ։ Ու այդ քոր գյուլեն որտեղից պիտի գա ու կպնի ինձ։ Մի վախեցրել եմ։ Չէ, տղա ջան, ես քեզ չեմ վախեցնում, ես ճիշտն եմ ասում։ Գիտես ինչ, ես որոշ կասկածներ ունեմ ու ուզում եմ, որ դու դրա մասին իմանաս։ Հասկանում ես, հիմա այնպիսի իրավիճակ է, որ մենք պիտի մեր բոլոր ուժերը հավաքենք ու կարողանանք դրան դիմակայել։ Բացի բաց խոսենք, պապ։ Հա, տղա ջան, արի խոսենք։ Տեսնեմ Աշոտը սուր է։ Ահա, այս էլ երևի ինքն է, հա։ Վայ, Աշոտ ջան, ես ինչ լավ բան արեցիր շուտ գար։ Փող չուզես, չկա։ Այդ աղա մոտ ասուս արա։ Յա, այդ որ գալիս ես գործից տեղը, խայտարակ ես ինձ անում, այդ սիգրիտաշիկը չգիտեն ինչ արդեն անային, խայտարակ եղա, ամոթ չի, ինձ որ իմ տան մեջ, Յա, յախշիկ բասա, յուր ունենք։ Բարև աղբեր ես։ Լավ ես Աշոտ ջան։ Ոչի, դե տենում ես էլի, սենց էլի, յոլա են գնում ոնց պտի, ես հորքուրիտ հետ ըլնեմ։ Աշոտի սումորը չի պակասում։ Ես որ կամիները քեզ բերեցին մեր կողմերը։ Երևանում գործ ունե եկել եմ։ Դու ճիշտ էլ արել ես։ Դու սաղի աշտել անել ես, մալալեց։ Այո, դե եկեք, հաց դնեմ, համով բաներ եմ սարքել, նստենք միասին ճաշենք։ Հաղջի չես ամանչու։ Մեծ զանգ տայիր, ասեիր հյուր ունենք, ես էլ կզանգ տայիր ռեստորան, սեղան կպատվիրեի, մեր աղբոր հետ կգնենք կարգին հաց կուտեինք, սյա։ Դե լավ, վեր մի թռի, հա։ Ես մեր տղուն տանում եմ ռեստորան, գնում ենք իրար հետ կայֆերի։ Այսինքն Աշոտ ջան, ես էլ մնում եմ տանը։ Բա ոնց։ Դու երբ ես տեսել, որ տղամարդիկ գնան կայֆերի, իրանց կնգանել հետները տանեն։ Չեմ տեսել, կտեսնեմ այսօր։ Ես էլ եմ գալիս ու վերջացավ։ Էլ խոսք չկա Աշոտ։ Դուք Արտուրիս հետ մի երկու բառ խոսացեք, մինչև ես պատրաստեմ սիրմանամ գամ։ Էնում ես էլի, այսեց յազվա է ալնում ու հետս ամենտեղ գալիս է։ Եսի որ լսում եմ մի տեղ, որ պտի ռեստորան գնանք, մեռած է լի, կվեկանա կվազի կգա։ Դե գիտես էլի նախարարի կինա, պորտը ռեստորանում եմ կդրե։ Հետո, այդ կոշիկի գործը ոնց է ձեր մոտ։ Վարվավ, բուտկեն։
Փորքրի տաշկներ։ Դե լավ, արի գնանք մի հատ ծխում ես, իրար հետ ծխենք, միջև վեստկնիկը հագնվի, գիտես, ժամերով հագնվելի, արաքսվելի է։ Քո լեզուն ատամների թեթևը չի տեղավորում, չեմ ջոկում։ Արսեն ջան, Արմանը եկավ։ Լավ։ Այստեղ ու լեզուն ոնց որ շատ է երկար։ Ու նեղվում է ոնց որ։ Ու չի ջոկում, որտեղ ինչ է խոսում։ Տար կտրի։